Բարև ձեզ, Արարատ հեռուստաընկերության եթերում շտապօգնություն հաղորդաշարն է, մենք խոսում ենք մարդու առողջության մասին, հարգելի հեռուստադիտողներ, եւ դուք լավ գիտեք, որ մեր հաղորդմանը ձեր հարցերով կարող եք մասնակցել ինքներդ զանգահարելով 54 89 34 հեռախոսահամարով կամ գրելով մեր էլեկտրոնային փոստին shtapoknutyun@ararat.gov.tv.am հասցեով. Այսօր մենք կրկին խոսելու ենք սեռական առողջության մասին, տղամարդկանց եւ կանանց, քանի որ մայիսի 15-ը նշվելու է որպես ընտանիքի պլանավորման օր, մենք որոշեցինք թեմային ընթառաջ գնալ, այդ օրվան ընթառաջ գնալ եւ այս առիթով մեր տաղավարում է բժիշկ սեքսապաթոլոգ, բժշկական գիտությունների թեկնածու, բժշկական համալսարանի համանուն ամբիոնի դասախոս Վրեժ Շահրամանյանը, բայց մինչ հարցազրույցը փոքր ծանոթություն. Ընտանեկան խնդիրները տարբեր են լինում, տարբեր են դրանց ծագման պատճառներն ու լուծման ճանապարհները։ Հոգեբանների կարծիքով հաճախ ամենաներդաշնակ թվացող զույգին բաժանության ճանապարհին հասնող ամենալուրջ պատճառներից մեկը սեռական սխալ հարաբերություններն են։ Մարդիկ ամուսնանում են, բայց չեն մտածում, համատեղելի են արդյոք սեռական առումով և որքան փոխ լրացնող կլինեն հարաբերությունները կենցաղում և անկողնում։ Ընտանիքի պլանավորման, սեռական գրագիտության, ամուսնական զույգի սեռական առողջության հարցերը մեր օրերի խոցելի հարցերից են։ Ինչպես ճանաչել զույգին առանց մինչ ամուսնական սեռական կապերի, որոնք են ամենահաճախ հանդիպող խնդիրները նորապսակների կյանքում, ինչ փոփոխությունների են դրանք ենթարկվում տարիների հետ և ինչ են առաջարկում սեքսապատոլոգները ընտանիքն առողջ և կայուն պահելու համար։ Եվ այսպես շտապօգնության տաղավարում այսօր բժիշկ սեքսապաթոլոգ Վրեժ Շահրամանյանն է, հարգելի հեռուստադիտողներ, եթե դուք ունեք հարցեր կապված սեռական առողջության հետ, զանգահարեք 54 89 34 հեռախոսահամարով, մենք ձեր հարցերը կընդունենք ինչպես միշտ, նաև էլեկտրոնային փոստով shtapoknutyun@ararat.gov.tv.am է մեր էլեկտրոնային փոստի հասցեն։ Բարև ձեզ, Վրեժ։ Շնորհակալություն, որ ժամանակ տրամադրեցիք և եկաք մեր հաղորդաշարին հյուր։ Վրեժ, մայիսի 15-ը ամբողջ աշխարհում է նշվում որպես ընտանիքի պլանավորման օր և երբվանից ենք մենք միացել այդ օրվան, անկեղծ ասած ես փնտրում էի համացանցում, բայց շատ ինֆորմացիա այդ մասին չկար։ 2001 թվականից այն նշվում է որպես ընտանիքի պլանավորման օր, հետո վերանվանվեց որպես ընտանիքի միջազգային օր, այժմ նշվում է որպես առողջ ընտանիքի օր, իր մեջ ներառելով ինչպես հոգեբանական, այնպես էլ սեռական ասպեկտները, բնականաբար նաև ընտանիքի պլանավորման հարցը։ Այն միջազգային տոն է, չի տեղայնացվել միայն ԱՊՀ տարածաշրջանում, նշվում է նաև Եվրոպական երկրներում նույնպես, և բացի այդ նաև տարեց տարի խորհրդավելի է մեծանում, քանի որ օրինակ անցյալ տարի այդ օրվա կապակցությամբ դպրոցներում անվճար սկսեցին բժշկների գրանտ գրկել, հատկապես գինեկոլոգների, սեքսոլոգների, որոնք դեռահասների հետ մի ամբողջ դասընթաց էին անցկացնում, բացատրելով ընտանիքի պլանավորման կարևորագույն հարցերը։ Այո, փորձենք այսօր էլ մենք մեր հեռուստադիտողների հետ հասկանալ, թե ինչ է ընդհանրապես ընտանիքի պլանավորումը, ինչ նկատի ունեն ասելով սա։ Ես հիշում եմ, որ կային տարիներ, որոշ ժամանակ առաջ, որ նույնիսկ գոյություն ուներ ընտանիքի պլանավորման կենտրոն, առանձին կաբինետներ էին գործում պոլիկլինիկաներում եւ այլն, բայց այդ գործնոյությունը կարծես դադարեցվեց, չգիտեմ, դա ծրագրի միջոցով էր տեղի ունենում, պարզապես ծրագիրը կանգ առավ, թե ինչպես, բայց այդ արտահայտությունը ավելի կիրառելի էր, այսօր կարծես մի տեսակ հետ է գնացել ընտանիքի պլանավորում, ինչ նկատի ունենք մենք սա ասելով։ Մարդիկ սիրահարվում են կամ պարզապես գիտակցված ընտրություն են կատարում և կազմում իրենց ընտրությունը և ինչն են պլանավորում, առաջին հերթին մտածում են այս տեսակետից երեխաներ ունենալու համար, հա, թե այլ բաներ նույնպես պետք է պլանավորեն։ Դուք ճիշտ եք, նախկինում հատկապես խորհրդային տարիներին ընտանիքի պլանավորման կենտրոնները բավականին ակտիվ գործում էին, որտեղ ընդգրկված էին պարտադիր իհարկե սեքսոպաթոլոգ, գինեկոլոգ, հոգեբան, դրանք որպես պարտադիր մասնագետներ, հավելյալ կարգով գուցե եւ նաեւ ուրոլոգ։
Ընտանիքի պլանավորման կենտրոնները միտված էին առաջին հերթին ընտանիքի գրագետ ստեղծմանը եւ նույնիսկ եղավ մի ժամանակաշրջան, որ մինչ ամուսնությունը, հատկապես մինչ այսպես կոչված պաշտոնական գրանցումը, ԶԱԳՍ-ի գրասենյակներին կից գործում էին ընտանիքի պլանավորման կենտրոններ, որտեղ զույգին առաջարկում էին մինչ ամուսնությունը գրանցելը պարտադիր անցնել որոշակի դասընթաց, որտեղ իհարկե ընդգրկված էին վերոնշյալ մասնագետները, եւ այդ ընթացքում զույգը մինչև ամուսնության հասնելը, գրանցվելը անցնում էր այդ դասընթացը, վերջում ստանում համապատասխան գրականություն, վկայական եւ ասել է թե գոնե տեսականորեն պատրաստ էր։ Եվ դա շատ խելացի նախագիծ էր, որը ի զարմանս ինձ իհարկե խորհրդային տարիներին շատ ակտիվ էր, երբ ասում էին, որ կարծես թե ամեն ինչ սկողված է, եւ խորհրդային ժամանակաշրջանում սեքս չկա, ինչպես ընդունված էր ասել թևավոր արտահայտության համաձայն, սակայն այդ կենտրոնները գործում էին եւ շատ հավելի հաջող։ Խորհրդային փլուզումից հետո կենտրոններն էլ սկսեցին փլուզվել, նախագիծը սկսեց պասիվանալ եւ աշճանաբար վերացավ, եւ այժմ ասելով ընտանիքի պլանավորում նկատի ենք ունենում մինչ ամուսնական ժամանակահատվածը, երբ արդեն հորդորում ենք մեր մասնագիտական խորհուրդների տեսքով, որ զույգը, տղամարդ թե կին, մինչ ամուսնությունը անցնեն համապատասխան խորհրդատվություն պարտադիր, որը դասընթացը մի տեսակ իմ կարծիքով գոնե Հայաստանում մենթալիտետային առումով հնարավոր է, որ չընդունվի, մինչև ամուսնանալը գնում են դասերի, որպեսզի շատ մակերեսային դասընթաց էր իրականում, այդպեսի դեզ լուրջ չէր եւ դասընթացի ժամանակ մատուցվում էին ամենաանդրաժեշտ թեմաները, հակաբեղմնավորիչներ, հղիություն, ինչպես պատրաստվել, սեռավարակներ, անդրաժեշտ թեմաներ, այսինքն եւ շատ մակերեսորեն ինչ որ անդրաժեշտ էր ապագա ընտանիքի ապագա զույգին։ Հիմա մենք այդ ամեն ինչը փորձում ենք մատուցել կամ խորհրդատվությունների տեսքով, եւ միշտ հորդորում ենք, որ իհարկե ընտանիքի պլանավորմանը պետք է լուրջ մտենալ, քանի որ դա ինստիտուտ է, որի հիմքերը պետք է ի սկզբանե շատ ամուր գծվեն, որպեսզի ընտանիքն էլ շատ շուտ չփլուզվի, որովհետեւ գաղտնիք չի, որ այսօր ամուսնալուծությունների թիվը ցավոք սրտի ավելի շատանում է ժամանակի ընթացքում, որպես ապացույց անցյալ տարվա կտրվածքով մենք բավականին մեծ թիվ ունենք, պարբերաբար շփվում ենք սոցիոլոգների, իրավաբանների հետ, եւ պատճառներից մեկը նաեւ իհարկե ոչ հասուն, ոչ ամուր հիմքերով եւ ինչ որտեղ նաեւ շտապողական առումով ընտանիքի կառուցումն է, որը եւ կարծեմ ամենահաճախ հանդիպող պատճառներից ես էլ կարդում էի նման մի հոդված, որ հենց զույգի մեջ է լինում խնդիրը, ոչ թե ասենք տան ընտանիքի մյուս անդամները, որ նաեւ չի բացառվում, որ մյուս անդամների ներկայության առիթով հնարավոր է ինչ-որ պրոբլեմների առջև կանգնեն եւ այլն, կամ սոցիալական խնդիրները, այլ հենց այդ երկու մարդու զույգի խնդիրը։ Առաջին պլանում զույգային խնդիրներն են, դուք իրավացի եք, որոնք որպես կանոն ոչ թե ժամանակի ընթացքում կարգավորվում են, շտկվում են, այլ հակառակը սրվում են, որովհետև զույգերի մեջ ցավոք սրտի շատ դեպքերում բացակայում է զիջողականությունը, փոխմբռնումը, իսկ դրանք կարևոր տարեր են նորաստեղծ ընտանիքի համար, եւ հետո շատ դեպքերում ընտանիքի պլանավորմանը վերաբերում են ինչ որտեղ մակերեսորեն, անտեսելով շատ կարևոր հարցեր, բնավորությունների համապատասխանությունը, բացի ֆիզիոլոգիական խնդիրները, որոնք ծագում են, նաև իհարկե հայտ են գալիս մի շարք հոգեբանական խնդիրներ, եւ արդյունքում հանգեցնում են այսպես կոչված ամուսնական, ընտանեկան աններդաշնակությունների լուրջ կոնֆլիկտն է, որի արդյունքը կոնֆլիկտներն են, իսկ կոնֆլիկտների ոչ գրագետ լուծման դեպքում, երբ առավել եւս սկսում են փոխադարձ կրակոցները, թե ով է մեղավոր, ով է անմեղ, հատկապես երբ խոսքը արդեն վերաբերում է հղիությանը, երբ ինչ-ինչ պատճառներով ուշանում է հղիությունը, իսկ մեր ազգը շատ հետաքրքրվում է, որպես կանոն մեղադրում է կանանց։ Իհարկե, մեղադրում են կանանց, ամուսինը նույնիսկ չի էլ դիմում անհրաժեշտ հետազոտություններ անցնելու, նախտորոշվելու, միայն կնոջն են այս առումով այս դեպքում պտտեցնում, եթե կարելի է ասել, բոլոր կաբինետներով, առաջանում է լուրջ կոնֆլիկտ, պարզվում է ամուսինը լուրջ խնդիր ունի, որի մասին նույնիսկ
գաղափարել չունեմ։ Այո։ Վրեժ, այնուամենայնիվ անկախ նրանից խորհրդային տարիներին մարդիկ անցնում էին, իդեպ կարելի է հարցնել, գիտես, մեր ծնողներին, հա, նրանք անցել են այդ ընտանիքի պլանավորման դպրոցներով, թե ոչ, չեմ կարծում, որ այդքան ակտիվ այնուամենայնիվ գործել է։ Ընտանիքներն են համարվել իրենց հայրական ընտանիքներ, իրենց համար դպրոց։ Բայց այնուամենայնիվ մարդը ապրել խորհրդային ժամանակաշրջանում եւ երկրում, թե անկախ մեր հանրապետությունում, թե մեկ այլ արտասահմանյան երկրում, կա համաշխարհային մի տեսակ բնույթի ստատիստիկային մասին, որ ընտանեկան ամուսնական կյանքում կան որոշակի կրիզիսային շրջաններ, եւ եթե ասենք թե 5 տարի իրար հետ ապրած մարդկանց բաժանության հիմնական պատճառը սա է համարվում, ապա 20 տարի ապրածներին այս մեկն է համարվում, եւ նոր ամուսնացածները, որ ընդհանրապես չի ստացվում իրար հասկանալ, մյուսը։ Մեր Հայաստանի պրակտիկան ինչ է ցույց տալիս, ես գիտեմ, որ ձեզ շատ են դիմում այցելուները, հիմնականում որ շրջանում է ծագում այդ բախումը ընտանիքի սխալ պլանավորումից ելնելով, եւ ինչն է լինում հիմնական խնդիրը։ Գիտեք, ամուսնական կոնֆլիկտները հիմնականում իհարկե երկու կետ ունեն սրման։ Առաջին կետը, երբ արդեն ակնհայտ զգացվում են բախումները, առաջին 5 տարուց հետո, արդեն նկատվող, առաջին հնգամյակից հետո է նկատվում, որովհետև սկզբնական շրջանում գոնե որոշ չափով մեկը մյուսին զիջում են, համբերում են, դեռ սիրում են, իսկ հետո այդ ամեն ինչ աստճանաբար արդեն մարում է զգացմունքները, ցավոք սրտի նվա ուշգնությունն մարում է, և արդեն առաջանում են բավական լուրջ բախումներ։ Երկրորդ շրջանը, արդեն երկրորդ սուրբուլը, 10 տարուց հետո արդեն, երբ որ արդեն երեխաները համատաբար մեծ են, արդեն կարծես թե նվազում է հետաքրքրությունը մեկը մյուսի հանդեպ։ Սա էլ խնդիր է, որը ծագում է այն ընտանիքներում, որտեղ ավելի շատ իհարկե տարվում են կենցաղային հարցերով, մասնավորապես երեխաներին մեծացնելու հարցերով, և մոռանում են մի պահ, գուցե այդ պահը դառնում է բավականին երկար ժամանակահատված, որ բնականաբար այդ ուշադրությունը պետք է նաև ամուսնուն կամ հակառակողմից կնոջը, և բնականաբար արդեն ամուսնական կյանքը դառնում է ինչ-որտեղ պայմանական, այն գունեղությունը, այն զգացմունքայնությունը չկա ինչ-որ սկզբնական շրջանում։ Թեև պետք է նշեմ, որ քիչ չեն այն դեպքերը, երբ ամուսնական զույգերը խնդիր են ունենում հենց սկզբից։ Ինչու՞։ Հաշվի առնելով մեր սեռական դաստիարակության որոշ առանձնահատկություններ, մենք ունենում ենք դեպքեր կանանց սեռական խանգարում, որը կոչվում է վագինիզմ, դա վիճակ է, երբ կինը կտրականապես հրաժարվում է սեռական հարաբերություններից, պատճառը սխալ սեռական դաստիարակությունն է, կամ սխալ ինֆորմացիան, որ աղջիկը ստանում է մանկական ի պատանեկան հասակում։ Իսկ սկզբան է, թե որոշ ժամանակ անց։ Իսկ սկզբան է, լինում է առաջնային վագինիզմ, իսկ սկզբան է, և շատ հազվադեպ նաև երկրորդային վագինիզմ։ Առաջնային վագինիզմի պատճառը հիմնականում սխալ դաստիարակությունն է, սխալ ինֆորմացիան, որ աղջիկը մոտ առաջացնում է ֆիքսացիա, վախ սեռական հարաբերությունից, և հենց ամուսնության սկզբից, երբ որ բնականաբար փորձում են արդեն սկսել ապրել սեռական կյանքով, աղջիկը, կինը կտրուկ հրաժարվում է սեռական կյանքից, ինչը հանգեցնում է ինքներդ եք հասկանում բավականին լուրջ կոնֆլիկտների։ Դա սեքսոլոգիական խնդիր է, որի ոչ ճիշտ ըմբռնման դեպքում առաջանում են բավականին լուրջ կոնֆլիկտներ, դե ինքները եք պատկերացնում, նորաստեղծ ընտանիք անընդհատ հետաքրքրվում են ինչ եղավ, ինչ չեղավ, ստացվեց թե ոչ, եւ երբ որ ամիսների վեր ոչինչ չի ստացվում, բնականաբար արդեն խնդիրը բավականին լրջանում է, եւ շատ դեպքերում նաեւ մասնագետ ինչ են դիմում, սեքսոպաթոլոգներին ցավոք սրտի ուշ է հասնում այդ դեպքը, սկսում են դիմել զանազան տարբեր մեթոդների, ընդ որում բժիշկներին էլ հերթը չի հասնում։ Օրինակ, ինչ մեթոդ։ Զավեշտալի դեպքերից մեկը պատմեմ, որը իրականությունը, բախտագուշակներին։
ճարագուշակներին, նապսանողներին եւ այլն։ Կարծելով որ դա կարծում եմ մեր հեռուստադիտողների մեծ ամասնությունը ավելի առաջնայող, հա։ Ես վստահ, ես կարծում եմ, բայց մենք ունեցել ենք դեպքեր, մեզ մոտ շատ են դիմում, որ մենք մտածում ենք գուցե սա ռեգիոնալ խնդիր է, բայց պարզվեց, որ ոչ, շատ դեպքեր վագինիզմի առկայության դեպքում հենց սկզբնական շրջանում բժշկին դիմելու փոխարեն մտածում են, որ գուցե նմանատիպ, քանի որ ամիսներ եւ վերջ չի ստացվում ոչինչ, դիմում են նմանատիպ մեթոդների, բժշկների դիմելուց էլ մտածում են, որ սա ցավազրկման միջոցով լուծվող խնդիր է։ Վրեժ, ինչ են առաջարկում սեքսապաթոլոգները, եթե զույգը դիմում է իրենց եւ ախտորոշվում է արդեն վագինիզմը, եւ նաեւ ախտորոշման մասին, հա, 1-2 բառ։ Դա ընդհանրապես իրավիճակի նկարագրությամբ է կատարվում, թե որոշակի հետազոտություններ նույնպես պետք է զույգը անցնի։ Շատ լավ կլինի, որ շուտ դիմեն, որքան շուտ դիմեն, այնքան ավելի հեշտ կկարգավորվի, որովհետև մենք դեպք ենք ունեցել, նույնիսկ 9 տարվա վաղ էմոցիոնալ ամուսնական զույգը դիմել էր մեզ, ու արդեն հարաբերությունները բավականին վատ տարածած էին ու շատ դժվար էր աշխատել, թեև կարգավորվեց։ Բնականաբար կա ախտորոշում, պարտադիր կատարվում է սեքսոլոգիական զննում վագինիզմի աստիճանները պարզելու համար։ Գոյությունն ի վագինիզմի 3 աստիճան՝ ուժեղ, միջին և թույլ, կապված թե սպազմը մկանների ինչ աստիճանով է արտահայտվում, եւ ստայդը արդեն որոշվում է վագինիզմի տեսակը։ Սեքսոլոգիական զննումը կատարվում է շատ դեպքերում նաեւ կին սեքսոլոգի մասնակցությամբ, որպեսզի շատ դեպքերում ինչ-ինչ պատճառներով ամուսնական զույգը կամ չամաչի, կամ իրենց ավելի, եթե իրենք են ուզում, այս դեպքում պարտադիր իհարկե ընդգրկվում է նաև կին սեքսոլոգ, որպեսզի ախտորոշումը լինի արդյունավետ։ Այո։ Անհրաժեշտության դեպքում տարբերակիչ ախտորոշում անցկացնելու համար իհարկե հերքվում են գինեկոլոգիական հիվանդությունները, որպեսզի ստույգ դրվի վերջնականապես սեքսոլոգիական ախտորոշում վագինիզմ, որից հետո արդեն անցնում ենք արդեն բուժման։ Բուժումը վագինիզմի պարագայում կատարվում է ինչպես դեորայքային, այնպես էլ հոգեթերապևտիկ միջոցներով։ Քանի որ կինը գալիս է մեզ մոտ, զույգը ընդհանրապես գալիս է մեզ մոտ բավականին նյարդայինացած եւ լարված իրավիճակում, մենք ինքներս արդեն վաղորոք գիտակցում ենք, հասկանում ենք, որ այս վիճակը նաև կարող է ամուսնու մոտ հանգեցնել էրեկցիայի խանգարման, քանի որ կնոջ մոտ նմանատիպ վիճակ է ստեղծվել, ապա հոգեբանական մեխանիզմներով ամուսնու մոտ կարող է նաև նկատվել պոտենցիայի խնդիր, ինչը որ մենք անամնես հավաքելի զրուցելիս նկատում ենք, եւ բուժումը նաև իրականացնում ենք միևնույն ժամանակ կարգավորելով ամուսնու պոտենցիան։ Վագինիզմի բուժման առումով սկզբնական շրջանում նշանը իհարկե ցանկալի է կարգավորել նյարդային լարվածությունը, քանի որ արտահայտված է վառ նյարդային հուզական վիճակ, վախը, դա վախը սեռական հարաբերությունից, որի հաղթահարման համար պետք է կարգավորել նյարդային վիճակը հաբերելով։ Դա հատուկ հոգեթերապիայի կուրսերով, կրկին դեղորայքով։ Դեղորայքային եւ իհարկե հատուկ սեքս տրեյնինգներ ենք մենք անցկացնում, ընդհանրապես սեքս մի շարք սեռական խանգարումներ նաեւ բուժվում են այսպես կոչված սեքս տրեյնինգներով։ Դրանք հատուկ մեթոդներ են, վարժություններ են, որոնք մենք հանձնարարում ենք զույգին տանը կատարելու համար, որպեսզի այս կամ այն խնդիրը աստիճանաբար արդեն այդ տրեյնինգների միջոցով կարգավորվի։ Եվ սովորաբար դրանք լավ ազդեցություն են ունենում, այսինքն եթե մարդը հրաժարվում է բնական այդ բնականոն ընթացքից, համաձայնվում է այդ սեքս տրեյնինգներին, այսպես ասած մասնակցել, գիտեք, շատ կարևոր է վստահություն ներշնչելը։ Վագինիզմով տարապող ընդհանրապես զույգը խնդիր ունի ժամանակի եւ վստահության։ Մենք միշտ սկզբից ասում ենք, որ պետք է զինվեք համբերությամբ, որովհետեւ վագինիզմը մի օրվա, ոչ էլ մի շաբաթվա։ Որքան ժամանակում կարելի է հաղթահարել այդ խնդիրը։ Վագինիզմի տեսակից եւ աստիճանից, սկսած 2 շաբաթից մինչեւ 2 ամիս, մի քիչ էլ ավելի, բայց համենայն դեպս, որ այն, որ դա լուծելի խնդիր է, հաղթահարելի խնդիր է, դա փաստ է, եւ մենք մի շատ լավ է շուտ դիմել։ Իհարկե, քան թե հետո հասնեն ամուսնալուծության։ Մենք արդեն ունենք հեռախոսազանգ, լսենք հեռուստադիտողին, Վրեժ։ Հալո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես ուզում եմ իմանալ տանգա դեղը տղամարդու համար օգտավետա թե վնասակար է։ Շնորհակալություն։ Տեղի ամնան անկեղծ ասած ես չհասկացա։ Այդ խոսքը ես ինչպես ճիշտ հասկացա, տոնկա տալի
preparatii masine. Ընդհանրապես ցանկացած, այսպես ասեմ, ցանկացած դեղամիջոցի մասին խոսելուց առաջ պետք է մանրակրկիտ ծանոթանալ իրավիճակին. Այդքան էլ սեքսոլոգիական և բժշկական առումով իմ կողմից ճիշտ չի լինի որևէ դրական կամ բացասական բան ասել դեղամիջոցի մասին, եթե ես ծանոթ չեմ իրավիճակին. Նշված դեղամիջոցը բուսական ծագման պրեպարատ է և ունի իր հստակ ցուցումներն ու հակացուցումները։ Որոնք են այդ ցուցումները։ Գուցե դուք ցուցումները նշեք, նա իր համար եզրահանգումներ։ Շատ բարի, ցուցումները նշանակվում է սեռական անկորողության պոտենցիալի խնդիրների դեպքում, քանի որ իր մեջ կան բաղադրիչներ, որոնք կարգավորում են տղամարդու պոտենցիալ, հակացուցումները, գերճնշում, սրտային խնդիրներ, այն մարդիկ, ովքեր ունեն գերճնշում և սրտային խնդիրներ և զուգահեռաբար ստանում են համապատասխան սրտային պրեպարատներ, դեղամիջոցներ, այդ կարգի պրեպարատները հակացուցված են հատկապես առանց բժշկի հետ խորհրդակցելու։ Եվ առաջն օգտագործելով մի բան էլ ավելացնեմ, ընդհանրապես շատ հաճախ եմ ես նկատում այդ միտումը, ինչպես ես հումորով ասում եմ, դեղատնաբուժությունը, հա՞, վազել ցանկացած հիվանդության դեպքում։ Այո, ավելի լավ է խորհրդակցեք մասնագետի հետ, քան թե որևէ պրեպարատի մասին ինֆորմացիա փորձեք իմանաք, որտեղ արդյունքում կարող է ուղղակիորեն այդ մոտեցումը ձեզ ավելի անցանկալի իրավիճակում վնասի հայտնվի մարդը։ Մենք հարց ունենք նաև էլեկտրոնային փոստով, վրեժ հարցի հեղինակը գրում է, ամուսնուս մոտ սերնաժայթման խնդիրներ կան և մենք ինտերնետում շատ տարբեր գրականություն կարդացինք, որտեղ ամենտեղ նշվում է, որ այդ հոգեբանական պատճառների հիմնական մեղավորը լինում է կինը, ես չգիտեմ որն է իմ մեղավորությունը, խնդրում եմ ասեք, թե ինչ կարող եմ անել նրան օգնելու համար։ Նախ ասեմ, վաղաժամ սերնաժայթքումը բավականին տարածված խնդիր է և սեռական խանգարումների մեջ երկրորդ տեղն է զբաղեցնում, տղամարդկանց սեռական խանգարումների մասին է խոսքը։ Որն է համարվում վաղաժամ։ Վաղաժամ է համարվում, իհարկե բնորոշումներ շատ-շատ կան, տարբեր հեղինակներ, տարբեր մոտեցումներ ունեն, բայց ընդունված է համարել, որ վաղաժամ է համարվում այն սերմնաժայթքումը, որը տեղի է ունենում մինչև 1 րոպեն սեռական հարաբերությունը սկսելուց հետո, առավելևս եթե բնականաբար երբ ոչ տղամարդը, ոչ էլ կինը չեն ստանում սեռական բավարարվածություն, այս դեպքում դիմում են մասնագետի և մանրակրկիտ վերլուծության և նաև անալիզների արդյունքում պարզվում է, որ մենք գործունենք վաղաժամ սերմնաժայթման հետ։ Պետք է նշեմ, որ վաղաժամ սերմնաժայթքումը լինում է, ինչպես նշեց հարգելի հարցատուն, և հոգեբանական, և օրգանական։ Եվ շատ իզուր է, նախտեղեկացված է, արդեն կարդացել։ Շատ իզուր է մեր հարգարժան հարցատուն մեղքը վերցրել իր վրա, որովհետև վաղաժամ սերմնաժայթման պատճառները շատ-շատ են և միայն կինը չի կարող պատճառ լինել։ Հոգեբանական պատճառները, որպես կանոն, շատ տարաբնույթ են և ռոզները, ոչ կանոնավոր սեռական կենսակերպը, զուգընկերուհու չափազանց էրոտիկ վարքագիծը, առավելուս եթե պարբերաբար զուգընկերուհիները փոխում տղամարդը, կարող է արդարձևորվել վաղաժամ սերմնաժայթման, բայց նաև քիչ չեն օրգանական պատճառները, մասնավորապես միզասեռական համակարգի բորբոքումները, շականակագեղձի բորբոքումները, ժողովուրդը երևի հաճախ ասում է պրոստատիտ, շականակագեղձի բորբոքումը, միզատարողիների բորբոքումները, ուրետրիտները, պրոստատիտը։ Ընդհանուր անոթային խնդիրները նույնպես կարող են հայեցնել։ Անոթային խնդիրները կարող են բերել էրեկցիայի խանգարման, անոթային անբավարարությունը, արյանված շրջանառությունը կարող է տղամարդու մոտ բերել պոտենցիայի խանգարման։ Վաղաժամ սերմնաժայթման օրգանական պատճառներից օրինակ կարող են նաև լինել վահանաձև գեղձի խնդիրները։ Վերջին հետազոտությունները պարզել են, որ վահանաձև գեղձի խնդիրները նույնպես էլի կարող են բերել վաղաժամ սերմնաժայթմանը, բայց ավելի շատ, ավելի հաճախ մենք հանդիպում ենք շականակագեղձի բորբոքումներին, որովհետև դու ինքներդ գիտեք, շականակագեղձը շատ զգայուն օրգան է և նրա բորբոքումները հաճախ են հանդիպում, հատկապես 40-ն անց տղամարդկանց պարագայում շականակագեղձի բորբոքումները, առավելևս եթե տղամարդը վաղուց չի ստուգվել, սեքսոլոգիական հետազոտություն չի անցել, շատ դեպքերում նկատվում են բորբոքային պրոցեսներ, որոնք ուղիղ ճանապարհով բերում են վաղաժամ սերմնաժայթման։ Այսինքն տվյալ ընտանիք զույգը պետք է նախ ուրոլոգի դիմի շականակագեղձի հետազոտելու համար։ Անպայման պետք է առաջին հերթին կատարել ստուգում, պարզելու վաղաժամ սերմնաժայթման պատճառը։
Ai, ինչպես է դա պարզվում, վրեժ, դուք ասացիք, որ հնարավոր է հոգեբանական պատճառներով լինի և հնարավոր է զուտ ֆիզիոլոգիական պատճառներ լինեն, որն եք սկսում պրպտել, հա, սկզբից հերքում եք ֆիզիոլոգիականը, հետո փորձում հասկանալ հոգեբանականի հիմքերը, թե զուգահեռ երկու հարցադրումներն էլ, երկու հետազոտություններին էլ ենթարկում եք զույգին։ Ասեմ, ուրեմն, ընդհանրապես սեռական խանգարումների զգալի մասը հանդես է գալիս և համակցված ձևով, այսինքն լինում են և օրգանական և հոգեբանական պատճառներ, կախված թե որն է գերիշխում։ Դրա համար անհատին մենք դիտում ենք ամբողջապես։ Նրա սեռական խնդիրը մենք չենք տարբերակում օրգանականի, միայն օրգանականի կամ միայն հոգեբանականի, ինչը շատ սխալ է։ Դրա համար սեռական խանգարումներով պացիենտները բնականաբար պետք է հետազոտվեն սեքսոպաթոլոգի մոտ, որպեսզի կարողանա ամբողջապես դիտարկել խնդիրը։ Եվ այս դեպքում մենք սկսում ենք առաջին հերթին վերլուծել, հայտնաբերել գերիշխող գլխավոր պատճառը և նաև երկրորդայինները, որոնք ժամանակի ընթացքում լրացնում են, շրտավորվում են։ Անամնես հավաքելը, այսինքն մանրակրկիտ ինֆորմացիա հավաքելը պացիենտի խնդրի վերաբերյալ, սկսվում է հասարակ հարցերից, թե երբանից է խնդիրը հայտեկել, որպեսզի պարզվի ախտորոշումը։ Բնականաբար պետք է պարզել տեսակը։ Հոգեբանականի պարագայում, եթե վերցնենք պոտենցիայի խանգարումը, օրինակ, պացիենտի մոտ խնդիրը ի հայտ է գալիս միանգամից ու կտրուկ։ Պացիենտը նշում է, որ գիտեք, միշտ լավ էր, պոտենցիան նորմալ էր, բայց հանկարծ ինչ ու նշում է հստակ օր և երբեմն նաև ժամ, այսինչ դեպքում, որպես կանոն նշվում է ինչ-որ հոգեբանական ստրես կամ որևէ այլ գործոն, նշում է, որ այս պահից սկսած իմ մոտ պոտենցիան վատացավ։ Օրգանական պատճառի դեպքում պացիենտը այցելու նշում է, որ խնդիրը աստիճանաբար է հասունանում։ Վեց օրինակ, կես տարի առաջ լավ էր, 3 ամիս առաջ ոչ այդքան, վերջերս փորձեցի հարաբերություն ունենամ, ընդհանրապես չստացվեց։ Մենք արդեն եզրակացնում ենք զրուցելիս, որ գործ ունենք օրգանական պատճառի հետ, որն աստիճանաբար է հասնում։ Բացի այդ օրգանական պատճառների դեպքում մի շարք անալիզներ կան, որը երևի եթերի ցույց չի տա բոլորը թվարկենք, բայց ամենաանհրաժեշտները, որոնք պարտադիր մեզ կհուշեն վերջնական ախտորոշում կայացնելու համար, իհարկե անհրաժեշտ են, մասնավորապես նույն էրեկցիայի խանգարման դեպքում կամ նույն վաղաժամ սերմնաժայթման դեպքում, գոնե ամենաանհրաժեշտ անալիզները, հետազոտությունները պետք են կատարել։ Միզուկի քսուկ, մեզի հետազոտություն, ցանկալի է նաև սերմնահեղուկի պարզելու, սոնոգրաֆիկ հետազոտություն, որպեսզի մենք տեսնենք, թե միզասեռական համակարգը ինչ վիճակում է։ Եթե նաև վահանաձև գեղձը, օրինակ վաղաժամ սերմնաժայթման օրգանական պատճառը հայտնաբերելու համար բնականաբար պետք է պարզել շականակագեղձի վիճակը, ինչ վիճակում է այն, բորբոքված է թե ոչ, այս դեպքում իհարկե նաև դիմում ենք սոնոգրաֆիկ հետազոտությանը։ Իսկ հոգեբանական պատճառը, եթե օրգանականը հերքվեց, ուրեմն բնականաբար բացառման սկզբունքով ի հայտ է գալիս հոգեբանական պատճառը և շատ դեպքերում հենց վաղաժամ սերմնաժայթման հիմքում, նաև եթե բացառվում են բոլոր օրգանական պատճառները, բորբոքում չկա, ինֆեկցիաներ, վարակներ չկան, որևէ այլ խնդիր չկա, պարզվում է, որ պատճառը հոգեբանական է։ Ինչու՞։ Հարց ենք տալիս, ինչ ռիթմ, ինչ հաճախականությամբ է հարաբերություններ ունենում, կամ պացիենտին տալիս ենք հատուկ հարցաշարեր, իրենք լրացնում են, ըստ դրա մենք արդեն եզրակացնում ենք։ Խնդրում եմ, որքան հնարավոր է հակիրճ, մեր վերջին մասն է արդեն հաղորդման, եթե հայտնաբերվում է, որ հոգեբանական է պատճառը կամ օրգանական և արդեն սկսվում է բուժման գործընթացը կոնկրետ վաղաժամ սերմնաժայթման, որն է ավելի հեշտ կառավարելի, որն է ավելի շուտ ենթարկվում, հա, բժիշկների և պացիենտի ջանքերին, օրինակ օրգանականի դեպքում հարցը հեշտ կարելի է լուծել։ Ընդհանրապես սեռական խանգարումների բուժման առումով իհարկե համեմատաբար ավելի հեշտ կառավարելի և բուժելի են օրգանական ծագում ունեցող սեռական խանգարումները, քան հոգեբանական, որովհետև հոգեբանականը նախ ավելի ժամանակատար է։ Երկրորդը իհարկե այս դեպքում մենք բուժման առումով սկսում ենք կիրառել նաև այլ մեթոդներ նույնպես, ինչը օրգանականին դեպքում որպես կանոն չի լինում, և բացի այդ քիչ չեն այն դեպքերը, երբ հոգեբանական գործոններով պայմանավորված այցելուի մոտ նաև առաջանում է օրգանական բնույթ, օրինակ դեպրեսիայով պայմանավորված պոտենցիայի խնդիր, էրեկցիայի խնդիր ունեցող պացիենտի մոտ
որպես կանոն արդեն ժամանակի ընթացքում նաև ի հայտ են գալիս նաև օրգանական պատճառներ, որովհետև ինքը սկսում է խուսափել սեռական հարաբերություններից, իր մոտ դեպրեսիա է, անվստահություն կա, ինքը սկսում է խուսափել սեռական կապերից, հարաբերություններից եւ իր մոտ արդեն խախտվում է ռիթմը սեռական կենսակերպի, որն էլ բերում է արդեն անոթային խնդիրների, որովհետև կանգային պրոցեսներ են առաջանում սեռական օրգաններում եւ փաստորեն ստացվեց, որ հոգեբանական պատճառը բերում է նաեւ օրգանական պատճառի միացմանը։ Դրա համար այս առումով իհարկե պետք է համատեղել։ Վրեժ, իսկ օրգանական փոփոխությունները հնարավոր է բերեն անդառնալի վիճակի, դա երբ է լինում։ Միայն եթե բավականին ուշացած դեպք է։ Դա ինչքանն եք համարում դուք ուշացած։ Օրինակ, վաղանույն վերցնենք վաղաժամ սերմնաժայթման կամ թեկուզ տղամարդու անպտղության պարագայում, երբ որ պատճառը գալիս է պատանեկան տարիքի բաց թողումներից, բավականին տարած, բավականին խորացված բորբոքային պրոցեսներից, որոնց հիմքում սեռավարակներն են եւ որոնք արդեն բերել են սերմնատար ծորանների խցանման։ Այսինքն տարիների։ Իհարկե, տարիների հարցը։ Դա հնարավոր է ուշացած լինի։ Հնարավոր է ուշացած լինի, դրա համար միշտ իմ կոչն ու խնդրանքը նույնպես անդրադառնանք այսօրվա թեմային ընտանիքի պլանավորման առումով պետք չի հապաղել, հատկապես նախամուսնական շրջանում արտագնա աշխատանքից վերադառնալիս պարտադիր անցնել սեքսոլոգիական հետազոտություն։ Այո։ Մեր հեռուստադիտողը սպասում է, լսենք նրա հարցը։ Վրեժ, ալո։ Բարև ձեզ, ասում եմ պատասխանել մի հարցի։ Եթե 19 տարեկան տղան մեծանում է միայն նոր հետ և շրջապատում չկան տղամարդիկ, ինչպես կարելի է զբաղվել նրա սեռական դաստիարակությամբ։ Կանխած շնորհակալություն։ Շնորհակալություն։ Բավականին հետաքրքիր եւ մեծածավալ հարց է։ Այո, ընդհանրապես սեռական դաստիարակության հարցերը բավականին շատ են այսօր եւ հրատապ են, այս հարցն էլ բացառություն չի։ Ընդհանրապես 19 տարեկանում ցանկալի կներ մինչ այդ իհարկե, բայց եթե արդեն 19 տարեկան, ուրեմն պետք է հիմա գործել։ Պետք է անպայման իհարկե այս դեպքում դաստիարակման process-ի մեջ ընդգրկել արական սեռի ներկայացուցիչներից որևէ մեկին, կլինի դա բարեկամներից մեկը, քերին կլինի, հոր եղբայրը կլինի, կամ թեկուզ ընտանիքի հարազատներից որևէ մեկը, որ տղան սկսի շփվել անպայման նաև արական սեռի ներկայացուցիչների հետ, որովհետև դա անհրաժեշտ է նրան նախ սոցիալապես հաստատվելու համար, երկրորդը որոշակի սեռադերային վարքագից յուրացնելու, որը իրեն պետք է որպես տղամարդ դառնալու, եւ երրորդը զուտ հետագայում կախյալություն, այսինքն մայրիկից մորից կախյալություն ձեռք չբերելու առումով, որովհետեւ հետագայում նա կարող է ձեռք բերել այնպիսի գծեր բնավորության, ինչպիսիք են կախյալությունը, անորոշությունը, որոշումներ կայացնելու հարցում դժվարությունը կամ ընդհանրապես անհնարինությունը։ Հետևաբար այս դեպքում աշխատեք անպայման իհարկե դաստիարակման process-ի մեջ ընդգրկել պարտադիր կերպով բարեկամներից որևէ մեկին, որպեսզի ինքը որքան հարավոր է շատ շփվի իրենց հետ։ Այո, վրեժ, անկեղծ ասած, նույն հեռուստադիտողը, որը վաղաժամ սերմնաժայթման մասով մենք պատասխանեցինք հարցին, երկրորդ հարցն է գրել, ասում է, իսկ եթե սերմնաժայթման process-ը շատ է ուշանում, այդ դեպքում նույնպես պետք է նույն հետազոտությունները անցնեն, թե ուշացած սերմնաժայթման մասին է խոսքը, գրեթե որքան հնարավոր է հակիրճ, խնդրում եմ մեր ժամանակը։ Դա մոտեցումը նույնն է, դարձյալ պետք է սկզբից հաստատվեն կամ հերքվեն օրգանական պատճառները, որովհետև նույն օրգանական պատճառները այս դեպքում բավականին վաղուց մնացած կարող են բերել հակառակը ուշացած սերմնաժայթման կամ որը իսկ ուշացած որն է համարվում, որքան ժամանակ։ Երբ սեռական ակտը չափազանց երկար է տևում եւ արդեն կինը հրաժարվում է հարաբերությունից, այսինքն նույնիսկ շատ դեպքերում կարող է հետագայում խուսափել հարաբերություններից, որովհետեւ իր համար դա բավականին տհաճ process է։ Այս դեպքում չկան ժամանակային սահման, դուք առաջին դեպքում նշեցիք մինչև 1 րոպե այս դեպքում։ Տեսեք, ընդհանրապես եթե այս դեպքում կարող է հարաբերությունը տևել 30 րոպեից ավելի եւ ակտը ավարտ չունենա, բնականաբար սա արդեն համարվում է ուշացած սերմնաժայթքում եւ այս դեպքում առաջին հերթին պետք է
հերքվեն կամ հաստատվեն օրգանական պատճառները, հետո արդեն հոգեբանականը։ Հասկանալի է։ Իհարկե, ես հենց այդպես էլ ենթադրում էի, որ երբ մեր տաղավարում սեքսապատոլոգ է լինում, հարցերը մնում են վրեժ, շատ հարցեր իմ նախատեսածից էլ, մարդկանց էլեկտրոնային փոստով ուղարկածներից էլ մնաց, ձեզ պետք է խնդրեմ մեկ անգամ ևս հանդիպենք, հատկապես երեխաների սեռական դաստիարակության հարցերին ավելի մանրամասն անդրադառնալու համար, չբացառելով նաև մյուս հարցերը, այսօրվա համար շնորհակալություն։ Հարգելի հեռուստատողներ, խնդրեմ, հարգելի հեռուստատողներ, հիշեցնեմ, որ մեր տաղավարում մեր բժիշկ սեքսապատոլոգ Վրեժ Շահրամանյանը, և մենք խոսում էինք ընտանիքի պլանավորման մասին, ինչպես նաև տարբեր սեռական խնդիրների, այդ թվում վագինիզմի և վաղաժամ սերմնաժայթքման, հուսով եմ մեր զրույցը օգտակար եղավ ձեզ համար, և հատկապես երիտասարդներ, ովքեր ուզում են ընտանիք կազմել, մտածեք նախապես, պլանավորեք, և խնդիրների դեպքում իհարկե դիմեք մասնագետներին։ Այսօրվա համար այսքանն ենք նախատեսել, հանդիպելու ենք վաղը նույն ժամին, ժամը 18-ին, առողջ եղեք։